Բարև բոլորին։ Ձեզ հետ ես եմ Ստերսարի եւ այսօր ինձ հետ է Անի Մակարյանը։ Մենք այսօր նկարելու ենք որքանով լավ գիտես քո Instagram-ը challenge։ Challenge-ի իմաստը այն է, որ մենք յուրաքանչյուրս առանձնացրել ենք 6 հարց, ու պետք է տանք այդ հարցերը ու անպայման պետք է այդ հարցերին պատասխանենք ճիշտ։ Եթե սխալ պատասխանեցիք, այսինքն ով ավելի քիչ միավոր հավաստակեց, կկատարի հանձնարարություն, որը կտա հաղթողը։ Դե ինչ եկեք սկսենք։ Որի մալիքում Անին է հյուր, թող Անին էլ առաջին հարցը տա։ Առաջին հարցը նկարավոր քո Instagram-ից է, քանի հատ շանդ հետ նկար ունես։ Ես իջե 400-ից 420 հատ արդեն post ունի, ես իջել եմ մինչև ներքև ու գտել եմ այդ նկարները։ 6 չէ, բո։ 3 Չէ նոր, 3 հատ նկար է։ 1-0 օգուտանի, հիմա հարցը ես կտամ։ Հիմա քանի սև ու սպիտակ նկար ունես դու քո Instagram-ում։ Ես սև ու սպիտակ նկարներ, ահա որ այնց քիչ եմ տեղադրում։ Այդ կապ ունի, այսինքն եթե ինքը մի հատ նորմալ նկարա, թեքում ես սև ու սպիտակ։ Okay, դի քեզ 1։ Չեմ հիշում բացատը, okay, 3։ Վաշնական պատասխան տա։ Հա, ոչ 2։ Հա, ճիշտ է, դա ես ասի 3 կարող է ինչ-որ մի բան շփոթել, մեկը ասենց Վրաստանում է, մեկը ակնոցներով։ Հա, այս շատ շուտ է սկսել։ Դե ահա որ այդ ամենասկզբին։ Անի edge-ը փորփրել ավելի հեշտ է, որտեղ Անին ունի 200 քանի հատ։ Ինի 420-ից ավել։ Հա, ու սև ու սպիտակ նկարները շատ քիչ էին։ Հա։ Որն է առաջին նկարը քո Instagram-ում։ Վայ, որի մոնե կապայինքա։ Բան, ասենց աղջիկներն են ինչ-որ ասենց ձեռները բռնած։ Չվերջին կապատասխան տա։ Սպասիլը։ Ասել, հա թե չէ։ Կամ ես եմ կապուչորիկով։ Այն աղջիկները, որ ձերքերը բռնած են։ Չէ, հարսի գիտեթ նկարում։ Ոայ։ Այդ ներկա պահին իր Instagram-ի առաջին նկարը ինքնա ու իր հարսիկը։ Ճիշտ է։ 2-0 օգտանի։ Չէ, 2-1։ Իմ հարցը, ունես արդյոք դու նկար, որտեղ դու չես երևում, ու քանի հատ են այդ նկարները։ Տենց հազվադ եմ գցում, որովհետև տենց հիմնականում ես եմ երևում, որտեղ չեմ երևում։ Հա, դու չես երևում։ Չունեմ տես նկար, կամ երևի կաս պատասխան չկա։ Հա, կարաս ասես։ Մի հատ։ Չէ։ Դու 5 հատ նկար ունես, որտեղ դու չես երևում։ Ոնց կարա դեն, չկա դեն Կարինային, չկա դենց նկար։ 1 minute 37 seconds later։ Ճիշտ է։ Էլիկա, մի քան։ Հա, լավ, համոզեցի։ Ես որովհետև դենց հազվադեպ եմ լինում, բայց ես շատ լավ եմ փորփրել անի Instagram-ը։ Շահավատացի, ասիկլու կամ մի հատ ձերի համար նկար ունենամ։ Բայց լավ, լավ։ Ուրեմն քանի highlight ունես քո Instagram-ում, այսինքն որ ցույցներ պահ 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 պահում ա։ Հա, վայ, սպասես ակիշա, մի հատ ու ինչի՞ մը։ Երկու կրկ։ Լսի։ Այդ ու ես գիտեմ, կարող ես հիմա դու ի՞նչ ինքա։ Ես հիշում եմ։ Հաշիվիշքն ա։ Հաշիվը եղավ 3-2, հա։ Հաշիվը քանի որ եղավ 3-2, ախնքո է։ Հարցտա։ Ուրեմն ես հիմա կասեմ բաժանորդների անուններ, դու կորոշես թե այդ 3-ից որ մեկը քեզի հետ է միջալու։ Ուրեմն հորքուրի կետիկ տակի գծի կետիկ գանց օլոլոլոլոլոտ հաց տակի գծիկ չկա տակի գծիկ 001։ Հաց տակի գծիկ չկա 001 կարող է լինի այն հորքուրի, ես նորով երկրորդ տարբերակը օլոլոլոլոտ չէ, դու իրական ունես այդպես բաժանորդ, քեզ չի հետևում հաց չկա 001-ը։ Հարց չկա։ Դու հարց չկա նա, էլի։ Հա։ Ոստվա։ Ես 3-3։ Հա դե 28300 հոգի են, չեմ կարող ասեմ կռնեմ մայ։ Բայց ես հիմա մի հատ հարց ունես դու, էլի քոնի նմանամ։ Մոհամադ Սամե հա, քեզ ո՞վ է։ Այո։ Այո։ Դու դու նայում ես ասի նոր։ Չողոքի, ինչու՞ դու տարունակ ամներով մարդկան շատ եմ ֆիքսում։ Ես ընդհանրապես չեմ ֆիքսում տենց այդ տարունակ ամներով մարդկանց, բայց ինչևէ հաշիվը եղավ 3-4-3։ Ես եմ 3-ը։ Հա։ Ասա ո՞նց է կանցա։ Հիմա իմ հարցը, որ օրն ու որ թվականն ես գցել քո առաջին post-ը Instagram-ում։ Քեզ այդ միջև վիդեո նկարել ես, ես ուզում եի նայել, թե որ
թե երբ է տենց բան եղել, բայց այն որ ասի լավ, կարա տենց հարց չլինի, ես իմ Instagram-ը բացել եմ 15-16 թվին, ես ընդունում եմ 16 թիվ։ Բայց որ օրը։ Օրը, ամիսը գոնե։ Հա լավ, ամիսը։ Այդ եղել է ձմեռը, որովհետև ես իմ Instagram-ը ձմեռը նոր տարվա կողմերն եմ բացել, բայց չգիտեմ երբ եմ առաջին անգամ նկար հրապարակել։ Ես ընտրում եմ հունվար։ 2015 թիվ հունվար 16։ Ոչ, 2015 թիվ հոկտեմբեր։ Հոկտեմբերի 25։ Չէ, 17։ Առաջին փոստը դու ես ժամանակ ես արել։ Լավ, լավ։ Հաշիվը ինչքան է եղա, ինչքան է եղա։ Հաշիվը եղավ 5-3։ 5-3։ Մեջ երկու հարցը որոշի չալնելու ամի համար։ Կամ իմ համար։ Հիմա դու ինձ տար առ տար, բար առ բար ասում ես, թե ինչա գրած քո բիոյում։ Հա, հրճկա։ Բան, ուրեմն գրածա ժուրնալիստ, գրածա սմայլիկներով բանով եմ, որ լերի, լերի, հաթարատ ման, ասա։ Կամերա, ժուրնալիստ, կամերա։ Հետո դա գրածա յութուբեր, միատեր կամերա ու բանի նշան, այն վայեմ վիդիո բանի նշաննա, հետո բանա, լինկա թողած, ու չեմ իշմ էլ։ Նեք, հիմա դուք ձեր էկրաններին տեսնում եք, թե ինչա, գրետա նախ ֆոլոու մի սրտիկով, հետո բանը կամերան ու ես նշանից, այն որ մոտոր են անում, այն որ դու փաստորեն նորմալ չգիտես դու ինչ ես գրել, նայի մի հատ, ահա։ Լուրջ, ոբշե չեի հիշում։ Ա, ել մի միավոր իմի վարձացա, ու եթե կարևորը դա էր։ 4-5, հիմա իմ հարցը, ուրեմն, ես տվել ենք, հա, քանի նկար կա, այսինքն, մոտավոր, ինչքան նկար ունես դու շորիկով, մոտիկ թիվ ասա։ Ես հազատ եմ շորիկով նկար են հրապարակում, միրով է, մի հատ սենց շորիկով կապուտ, սենց բաներ կանգնած է տեղավ մեկ, մոտավոր թիվ ասա դե։ 10։ Լուրջ հազվադեպ 36-ը չորիկով նկար ունես Instagram-ում։ Քանի հա՞։ 36-ը չորիկով նկար ունես։ Ախր, ես չորիկ ընդհանրապես, այսինքն գիտեք ոնց հա դեռ որ Instagram-ում նկար չկա, ասեմ, այս չորիկով նկար չկա։ Լուրջ մտեք հաշվեք, անի 36-ը չորիկով նկար ունես Instagram-ում։ Միչև հաշվել եմ։ Եղեք ինձ կյանքում տենակ չորիկով, ես բան ձեր Instagram-ի եջեք, հավանեմ ասում, որտեղ այտենց հազվադեպ ունդ հարսանիկ տենց լինում է։ Ամ Instagram-իտ մեծ մաս է էտա։ Որ չես ասպաս։ Մտի հաշվի։ Ոկեի, ես է, իմ վերջին հարցն ասամ։ 6-4։ Իմրն, քանի հատ նկար ունես քո Instagram-ում իմ հետ։ Պասի։ Օպտիկ եմ ուղղը։ Ե, 4 հատ նկար ունեմ քո հետ։ Ոնց կա, դու մտել հաշվել ես։ Չէ, լուրջ, բաբշե չէ է պատկերացնում, բաբշե Instagram-ից չեմ էլ նայել, 4 հատ, հատ հատ կարամ ասնում։ Դավ է։ Մեկը եմ, որ ես եմ, դու ես ու լիկը բլոգերներ, մի հատ էլ դրանից, ուղակի ուրիշը, հետո մեկը ես եմ, դու ես հրայրնա, մեկը ես եմ, դու ես մենակ։ Ես խր ասցի, լրի ուրիշ նկարին, ուրեմն 4 հատ չի, միրոպ է։ Ուրեմն շատ է։ Լսի 4 հատ, միրոպ է, միրոպ է, այո, միրոպ է։ 1 minute 37 seconds later. Ուրեմն ես դու գեցի Ստելայի Instagram-ը, փաստորեն 4-ի փոխարեն 6-ն են դրանք, ու հիմա եկեք, հիմա դուք ձեր էկրաններին բնականաբար տեսնում եք այդ 6 նկարները, այդ նշանակում է, որ դու պարտվեցիր, ես ինքես միավոր չի գալիս։ Չի գալիս, բայց հաշվը եղավ ինչքան, 6-4, չէ, 6-5, բայց դու պարտվեցիր։ Հաշվում ես։ Հա, չէ, ունեմ, մի հատ, բայց դու չունես։ Մեր պատասխան, ահա, ասում։ Բայց դժվար հարց է, չգիտեմ կարաս պատասխանես, թե չէ, դու այդքան էլ դժվար չի կպատասխանես։ Բան, ուրեմն, որ բլոգերների հետ նկարներ ունես, հատ-հատ ասա։ Ոնց հանձնվում եմ, օքեյ, միրոպե, հենց կոնկրետ post, թե ինչ-որ story-ը։ Post. Տիկո Յումի Սթայլը Մերին, դու Կարոն Գագասը, Գոպրոսը,
Չկան, իրավ է։ Հայկ Մկրտչյանը, Տորին, ես գավ թոն հետ ընթատ, Էլկա։ Դու հաստացիով։ Չէ, Էլկա։ Չեմ ասի։ Հատ է չէ։ Չեմ ասի։ Ոյ, մորի էտ նկոր ունեմ, թե չունեմ, ուտատ լյովին մորացար։ Ասել եմ ունեցին սիստակրամ։ Ասել ես։ Բայց տորի էտ ու նկար չունես ինստակրամ։ Ունե։ Չունես։ Ստեղ տորն ստեղ լյովին։ Ցրիստուր։ Տեսար։ Ես ճիշտ եմ ես։ Անի ներդի միավոր չստացավ, լավ կներ սարցիներ չպատասխանեն։ Հա, ճիշտ։ Այդ մտել ես հարց տամ։ Հարավ կամ հարց տամ հարց տամ։ Մեկա ես բարտվել եմ։ Է դրա համար ասա առաջադրանքը։ Միաց Անի բարտվեց, դրա համար Անի պետք է մի փոքր սխտորը գծելով ուտի։ Չորս ժամը 4-ն է, իսկ արդեն հաշ չեմ կերել ու պատկերացեք սուլոս փորին այդ սխտորը դնում եմ, բերանս գուլ եմ տալիս գնում աստամոքս, ասենց որքանի փորը, վայ։ Իսկ հիմա գնանք ու տեսեք թե ոնց անին հավեսով ուտում են սխտորը։ Հավես, շատ դիգե։ Իսկ հիմա մտածավ ժամանակը, որպեսզի անին ուտի այս սխտորը։ Գանի ջան, վայլի, հա։ Ես հոդը մեկ է շնչել էի խաշի ժամանակ։ Բարի խոսակ։ Ես չգիտի ունիք է այս տիպի դաժանա, բայց նաև ես ավելի դաժան եմ գտելում իր հանդեպ ինվիդիոմ, որ լինքը կակ բնդագրություն է հետացում անցեք լինք, նաև որովհետև պատիժը իրավոշտ ես ենց ուտել լաբան այդ ավելի բետ խարշ։ Դրա համար ես Անին պատժեցի, ճիշտա չեմ հասնի իրա պատժին, բայց դե կենան։ Հոտը! Ես Անի կմերնի, դրա համար բաղում է։ Դու ինչ ես կաններ մեր վիդյոն, կհանդիպեք նոր վիդյոներում, ձեզ հետ ես էի ստելստարու վարված Անին, ստեսություն չմոռանաք դնել լայք ու բաժանորդագրվել մեր ալիքներին և գրեք մեկնաբանություններ, ստեսություն։